Ողջույն, սիրելի հայրենակիցներ, պարզվում է, որ Արևմտյան Ադրբեջանի թեման փակ չէ, իսկ մեզ օգոստոսի 7-ից հետո ամեն օր Հայաստանում քարոզել են, որ այդ թեման փակ է։ Երեկ վարչապետը խոսեց այս թեմայով՝ ի պատասխան լրագրողի հարցին, Բեռլինում, Գերմանիայում, հիմա ուզում եմ այս մասը լսեք։ Ղարաբաղյան շարժում։ Ղարաբաղյան շարժումը ավարտվել է, եւ ինձ ինքս իրան սկսելու փորձերը օգտակար չէ։ Օգտակար չէ։ Ղարաբաղյան շարժումը ավարտվել է։ Տեսնում են, որ Ադրբեջանը օգտագործում է անդադ Արևմտյան Ադրբեջան, ինչ-որ անհասկանալի տերմինաբանություն։ Հիմա պետք է հասկանալ, որը որի պատճառն է, որը պատճառ է եւ որը հետևանք է։ Բայց ես ասում եմ, ուղիղ առաջարկ եմ անում, հույս ունեմ, այս առաջարկը կթարգմանվի, որպեսզի տեղ հասնի։ Ես ասում եմ, եկեք նստենք, միջոցառումների ճանապարհային քարտեզ մշակենք, ոնց ենք այդ թեման հանում, որովհետեւ այդ թեման հանել նշանակում է երկարաժամկետ ռազմավարական առումով ընդհանրապես բացառել որևէ կոնֆլիկտային իրավիճակ։ Ես գիտեմ, որ դա ցավոտ թեմա է, բայց ես քանի որ արդեն ուղերձում ասել եմ դա, ես դա չի կարող ուղղակի շարունակություն չունենա։ Այդ թեմայի շարունակությանը խանգարում է Արևմտյան Ադրբեջանի եւ այս կարգի ինչ որ խոսու, ինչ Արևմտյան։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան։ Եւ այո, ընդունում եմ նաեւ, որ եթե մենք ճանաչել ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, իսկ մենք ճանաչ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն մեծ ցավով ուզում եմ արձանագրենք, որ 7.5 տարի անց, այսքան արհավիրքից հետո, այս խոսակցությունը գիտեք ինչի մասին է, որ մեզ ներկայացնող վարչապետը Նիկոլ Փաշինյանը հիմա էլ այս թեման չի լավ հասկանում։ Ինչու, որովհետև Արևմտյան Ադրբեջանի թեման լրիվ այլ թեմա է, եւ այս թեման լավ չհասկանալով բերվում է մի հատ այլ թեմա, որ ինքը լրագրողներին ինտերվյու տալուց առաջարկում է Ադրբեջանին, ասում է, լավ կլին թարգմանեք, այսինքն Ալիևին, որ ճանապարհային քարտեզ մշակենք, իրար հետ այս երկու թեմաները փակենք, այսինքն Ղարաբաղի ժողովրդի վերադարձի թեման, Արևմտյան Ադրբեջանի ժողովրդի, չկա նման ժողովուրդ, բայց լավ, տենց ասենք, այդտենց են ասում, վերադարձի թեման միասին զուգահեռ փակենք։ Նախ ուզում եմ ասել հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի, Արցախի թեման բացարձակապես կապ չունի, որևէ զուգահեռ չունի Արևմտյան Ադրբեջանի կեղծ նարատիվի հետ։ Ինչու՞, որովհետև Լեռնային Ղարաբաղում ապրող հայերը Խորհրդային Միության ժամանակ ունեցել են ինքնավարություն, ինստիտուցիոնալ իրավունքներ են ունեցել։ Հայաստանում բնակվող ադրբեջանցիները, որ Ալիևը կոչում է Լեռնային, կոչում է Արևմտյան Ադրբեջանի, Արևմտյան Ադրբեջանը Հայաստանը կոչում, ու այդ ադրբեջանցիներն էլ արևմտյան ադրբեջանցիներ։ Նրանք ինքնավարություն չեն ունեցել։ Նրանք ուղղակի եղել են ստեղ փոքրամասնություն։ Նմանատիպ փոքրամասնություն մենք ունեցել ենք հայերին Բաքվում, Շամխորում, Սումգայիթում եւ մյուս տեղերում։ Այսինքն զուգահեռը Արևմտյան Ադրբեջանի այսպես կոչված հայերն են, ովքեր ապրել են Ադրբեջանում եւ միևնույն ժամանակ նրանք Ադրբեջանից են գաղթել Հայաստան եւ Հայաստանից էլ ադրբեջանցիներին մենք ոստիկանական միգալկաներով իրանց տների փոխհատուցումները տված տարե ճանապարհին ենք գնացել են Ադրբեջան։ Տարբերությունը ֆիքսեք։ Մերոնք գաղթել են բռնաբարված, ջարդված, սպանություններով, բանը պոգրոմների արդյունքում, այստեղ միգալկեքով տարե ճանապարհել են։ Ֆիքսեք էսի։ Մեր բնույթը մարդկային ու իրանց։ Հիմա Փաշինյանի առաջին ֆունդամենտալ սխալը, սիրելի հայրենակիցներ, նա է, որ ինքը ասում է այս երկու հարցերն իրար հետ փակենք։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Նախ քանի որ այս հարցերը խառնելը, չհասկանալ այս հարցերի տարբերությունը, սա հղի է նոր պատերազմներով, նոր զոհերով։ Այն որ ինքը խոսում է, որ ինքը խաղաղություն ա բերում, զոհեր բան չեն լինի, հենց այս մասը, որ ինքը չի հասկանում, սա հղի է նոր պատերազմով ու նոր զոհերով։ Այսինքն մենք ունենք մարդ, որ մեր անունից խոսում է, որը չի հասկանում, թե ինչ խնդիր է դրված Ալիևի եւ Ադրբեջանի առաջ ու ինքը ինչը ինչի հետ է համեմատում։ Գնացինք առաջ։ Ուրեմն օգոստոսի 7-ի Վաշինգտոնի փաստաթղթեր ստորագրելուց հետո Հայաստանում պրոպագանդա ա եղել, բոլորով իրենք մեզ ասել են, որ բոլոր թեմաները փակ են, եւ բոլորով մեզ ասել են, որ խնդիրները լուծված են։ Խաղաղությունը եկել է, դա իրողություն է, դա ստեղ է, խաղաղությունը արդեն եկած է։ Եվ հիմա այսօր, այդքան ամիս անց, ինքը ասում է, ես օրինակ լրագրողների հետ առաջարկում եմ սա թարգմանեն, Ալիևին առաջարկեն, մենք ճանապարհային քարտեզ մշակենք, միասին այս երկու հարցերը փակենք։ Այսինքն, պարոն վարչապետ, բա որ նախաստորագրում էիք պայմանագիրը, որի նախապայման ԵԱԿ Մինսկի խմբի ամբողջ փաթեթը, ԵԱԿ Մինսկի խումբը լուծարելու թուղթ էիք ստորագրում։ Բայց ժամանակ չէիք ասում, Ալիև, դու էլ Արևմտյան Ադրբեջանի թեման փակի, ես ստորագրեմ։ Չնայած որ մեկը մյուսի հետ կապ չունեին։ Այսինքն դուք միակողմանի բոլոր թեմաները փակել եք, պարոն վարչապետ, առանց Հայաստանի վերաբերյալ նրանց թեմաները փակելուն հասնելուն, այսինքն դուք միակողմանի տվել եք էլի ամեն ինչ ու չեք ստացել ոչինչ, ոչինչ չեք ստացել։ Հիմա Ալիևին առաջարկում եք ճանապարհային քարտեզ, ընդ որում այդ առաջարկը չեք անում Ալիևի հետ բանակցելուց, լրագրողների միջոցով եք անում։ Ո՞վ է լրագրողների միջոցով ում հետ բան բանակցել, որ դուք տենց բան եք բանակցում, ուզում եք հարց լուծեք։ Ո՞վ է տենց բան արել ընդհանրապես։ Աշխարհում որտե կա տենց փորձ։ Ես ուղղակի խելագարվում եմ, էլի չգիտեմ ինչ բան անեմ։ Մյուսը, Ադրբեջանն այնքան խելացի է, այնքան խելացի քաղաքականություն է վարում, որ նրա դիմաց կանգնած մեր մարդիկ, այս ովքեր որ կան, նրանք բացարձակապես չեն կարող այն մարտահրավերները, որ ունենք, դրա դեմ առնեն։ Որովհետև մենոնք սկսելու են ասել, որ դուք տարածքային պահանջ ունեք, որը անգրագիտություն է։ Ադրբեջանը ուրիշ բան է ասում, նարատիվը ուրիշ ձևով է զարգացնում, որ հետո փաստի առաջ է ձեզ կանգնացնելու, մեզ, եւ արդեն կանգնացրել է։ Ինքը ասում է, եղբայր, ես ուզում եմ խաղաղ վերադառնամ, թող ես գամ, թող ես հետ եմ գալիս, ուզում եմ գամ, տներս տվեք, գալիս եմ ապրեմ։ Ես ասում եմ, ձեզ որևէ քարտեզով չեմ ճանաչում, Ադրբեջանը, ուշադիր եք, Հայաստանի Հանրապետությունը որևէ քարտեզով չի ճանաչել։ Որևէ չկա տենց քարտեզ, որ մեզ ճանաչել է։ Այսինքն բոլորը ձեզ խաբում են, որ ասում են մեզ ճանաչել է։ Հայաստանն է ճանաչել, էլի միակողմանի։ Հիմա ինքը ասում է, այն տարածքը, որը որ կա, մենք գանք կտեղ ապրենք, թողեք մենք գանք կտեղ ապրենք, մենք իրավունք ունենք կտեղ գալու։ Եվ այս թեման շարունակելու պարագայում նույն Եվրոմիությունը, նույն Միացյալ Նահանգները, միջազգային ամբողջ հանրությունն ասելու է, այ Հայաստան, բայց ինչի ես դեմ։ Ինչ խնդիր կա, տարածքը ճանաչում են, իրանք ասում են, չնայած քարտեզ չկա, հետո քարտեզը, այ այդ դելիմիտացիա բանով կնայեք, թող իրանք գան։ Հետևաբար դուք սխալ եք պատասխանում իրանց բերած հարցին։ Դուք հարցին պատասխանում եք սենց, որ իրանք ունեն տարածքային պահանջներ մեզանից։ Եվ սենց սխալ ձևով կառուցելով փաստարկը հասնում եք սխալ տեղ, որտեղ լինում է կործանում, կորուստներ, պատերազմ, զոհեր։ Դուք քանի անգամ կարաք այդ նույն բանը անեք, ես էլ չեմ հասկանում։ Կամ ոնց կարելի է լավ գնալ Վաշինգտոն, սաղ այդ թղթերը ստորագրել, Տրամպի մոտ չփակել այդ հարցը, բոլոր Ադրբեջանի վերաբերյալ հարցերը փակել ԵԱԿ Մինսկի խմբով բանով, հետ գալ ստեղ ամիսներ անց, լավ, ստեղ չէ, Գերմանիայում, լավ, բայց մեր լրագրողներին է մեկը ասել, մեր լրագրողների միջոցով փորձել Ալիևի հետ բան բանակցել։ Ալիևը պետական քաղաքականություն է վարում, պետական քաղաքականություն, պետական ֆինանսավորում Արևմտյան Ադրբեջանի թեման։ Վերջերս եղավ կոնֆերանս Արևմտյան Ադրբեջանի թեմայով, վերնագիրն էլ վերադարձ հայրենիք, թոլի պատմական հողեր եւ այլն եւ այլն, այդպես մի բան։ Որտեղ Ալիևը ելույթ ունեցավ, ասաց հայերը բարբարոսություններ են արել, մեր մշակույթը ոչնչացրել են Արևմտյան Ադրբեջանի տարածքում, այսօրվա Հայաստան ասում է, հա, դրա համար պետք է նախ պատասխան տան դրա համար, եւ երկրորդ մենք պետք է խաղաղ վերադառնանք։ Մենք պատերազմ չենք ուզում, խաղաղ գալու ենք, աղբեր։ Դու դրա դեմ ինչ ես զարգացնում, ինչ միտք ես զարգացնում։ Դու դրա դեմ բերում ես մի հատ հարց ես ուզում փակես, որ արդեն փակել ես ԵԱԿ Մինսկի խմբի լուծարումով, որը բացարձակ կապ չունի այդ հարցի հետ։ Դուք ես խելքով, ես ձևով, ես մարդկանցով, ոնց եք ուզում ես մարտահրավերների դեմը առնեք։ Ոնց։ Ես չգիտեմ ինչ ասեմ, ուղղակի ես ասենք ես ներվահան ենք ելնում, բան ենք անում, բան, բայց առաջարկում եմ Ադրբեջանին զուգահեռաբար բան անենք։ Պարոն Ալիևին հանդիպել եք, 1000 տեղ հանդիպեցիք ես վերջերս։ Բա ինչ էիք խոսում։ Ինչ էիք խոսում, ինչ եք բանակցում։ Բա չեք փակել այդ սաղ հարցերը, ոնց եղավ, որ այդ հարցերն էլի կան։ Ընդ որում, այն որ հարցը կա, ասում, դե դեռ պետք է հասկանանք, այս որ Հայաստանում խոսում են Լեռնային Ղարաբաղ վերադարձից, դրա պատճառով է, որ իրանք էս Արևմտյան Ադրբեջանում են։ Հա մինչև մի չեք հասկացել, դուք ԵԱԿ Մինսկի խումբը լուծարել եք, իրանք շարունակում են նա ասել։ Հետևաբար մեկը մեկի հետ փոխկապակցված չի։ Դուք ինչ ունեք, հանձնեք, մեկը իրանք ասելու են, չէ, մենք պետք է վերադառնանք։ Եվ դուք ցնցում եք, որ հացահատիկ եք առնում Ադրբեջանից, նավթ եք առնում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի փողը տալիս եք, այդ նավթը առնում եք, այդ փողին իրանք զենք են առնելու, վաղը մեր վրա կրակելու են։ Դուք այդքան հասկանում եք, այդ ինչի վրա եք ցնցում ուրախանում։ Նավթ առնել ուրիշ տեղ չունեք, հացահատիկ առնել ուրիշ տեղ չունեք, թշնամուն խես տանեմ փող տալի, որ ինքը իրա նես չէ որ փող չունի, բայց օքեյ, սիմվոլիկ էլ է, չէ։ Այսինքն մենք փող ենք տալի, որ մեզ գան սպանեն այդ փողով։ Այդ փողով առած զենքով, ով է աշխարհում սենց բան անում։ Ով է սենց տխմարություն, ով է սենց տգետ քաղաքականություն վարում աշխարհում։ Ով է անում, էլի մի հատ երկիր ասեք, որ սենց բաներ է արել ու հասել է որևէ արդյունքի, կարաք ասեք։ Հերիք է, էլի, ասենք ես չգիտեմ էլ որ մի քանի հատ բան կա մեջբերումն, իմաստ կա, չգիտեմ, իմաստ ունի մեջբերումներ անել, իմաստ չունի։ Բոլորը նայել եք, գիտեք։ Քանի անգամ ասենք, ես ուզում եմ էլի ասեմ, կառավարությունում կա մշակված փաթեթ, որ Ադրբեջանից փախստական դարձած հայերի իրավունքները եւ Հայաստանից գնացած էլի փախստական դարձած ադրբեջանցիների իրավունքները, դրանք են հորիզոնական։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին դրա հետ կապ չունի, պետք չի իրար հետ կապել եւ անհնար է իրար հետ կապել, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Լեռնային Ղարաբաղում խորհրդային միության ժամանակ ունեցել է ինքնավարություն։ Եվ դա հզոր զենք է մեր ձեռքին, որ Ադրբեջանը ոչ մի բան չկարենա մեզանից պահանջի։ Ուղղակի այդ հզոր զենքը ով կարա օգտագործի։ Իմ նման մարդ, իմ նման ավելի, չգիտեմ, գրագի ավելի կիրթ, ավելի խելացի մարդիկ։ Չեմ ասում ես, որ չասեք, ինքն իրա գլուխն է գովում։ Այն մարդիկ, որ մինդեն, որ սրանց զբաղվում են, չեն կարա զբաղվել, չեն կարան, չեն կարա, չեն կարալու։ Ու դուք էլի ուզում եք նորից վերընտրվեք, որ այս խելքով գնաք բան բանակցեք, բան անեք։ Լրագրողների միջոցով բաներ բանակցեք։ Այս եղած երկիրն էլ եք կործանելու ավարտին հասցնեք։ Էսա ուրիշ ոչ մի բան։ Այսինքն էս իրա գործը, այս այա իրա գործը, այս խնդիրը պետք է ինքը լուծեր, ինքը ճանապարհային քարտեզ է ներկայացրել կաթողիկոսին փոխելու։ Հա դու ինչ կապ ունես, դու կաթողիկոսի գործերի հետ ինչ կապ ունես։ Լա այս քու հարցերն ես, որ գնացել ես Ամերիկա, լուծար է, սաղ վարի տվեք, կործան է։ Այդ հարցերի պատասխանները տվեք։ Սիրելի հայրենակիցներ, մենք վատ վիճակում չենք։ Մենք կարող ենք այս վիճակից դուրս գալ։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Ոչ մի գրամ մի կասկածեք, որ կարող ենք այս վիճակից դուրս գալ։ Բոլոր հնարավորությունները կան։ Բոլոր։ Իշխանությունները չունեն այնքան ձայն, որ վերընտրվեն։ Եթե ընդդիմությունը համախմբված պայքարի, ընտրություններով կարելի է այս իշխանությանը փոխել ու պրծնել Ալիևի արևմտյան Ադրբեջանից էլ, այդ բանը մեր փողերով իրանց փող տալ, որ իրանք զենք առնեն, մեզ սպանեն դրանից է։ Վերջապես իրավիճակը փոխել եւ կարգավորել հարաբերությունները բոլորի հետ։ Նորմալ հարաբերություններ ունենալ Վրաստանի հետ։ Ասենք նորմալ կարգին առողջ երկիր կառուցել։ Ոչ թե ասենք սարքել երկիրը բան, ինչ որ մարդկանց, ասենք ովքեր որ խոսացել են թալանից, իրանք դառնեն թալանչի եղբայր։ Օրական մի հատ սկանդալ է առաջանում այս երկրում։ Գետինը մտնելու փոխարեն, ասենք, ելնում են բանը, խոսում են նախկինների թալանից։ Դուք նախկինների թալանը թողած նոր դուք էլ եք թալանում։ Արդեն ես ժողովուրդ, այս երկիրը, այս մարդիկ դվայնոյ են վճարում այս երկու բանի համար։ Ոնց կարող ասենց բանը լինի։ Սա է ուզում ասեմ, սիրելի հայրենակիցներ, որ բացարձակապես մի վախեցեք։ Մենք կարող ենք այս վիճակից հանել։ Խելքով, փորձով, մեր դաշնակիցներով։ Հիմա Միացյալ Նահանգները կանգնել է կողքներիս դաշնակից, Եվրոմիությունը հայտարարություն է ընդունել, Հայաստանի հետ փաստաթուղթը ստորագրել, բանա, Ադրբեջանի ԱԳՆ-ն դատապարտում է այդ փաստաթուղթը, ասում է հակասում է խաղաղության օրակարգին։ Այսինքն այսօրվա իշխանության արած բանը մի բանի մասին է, որ մենք դառնալու ենք Ադրբեջանի կողմից ղեկավարվող պսևդո պետություն։ Ոնց կարա հարևան երկիրը որոշի, որ մենք ԵՄ-ի հետ ինչ թուղթ ստորագրենք, թե չստորագրենք։ Ես որ ասում եմ 7-րդ հոդվածով նախաստորագրված պայմանագրի դիտորդներին հանելու են Եվրոմիության, ասում են, ալավ, էս ինչ ես ասում, էս ինչեր եք ասում։ Տեսա՞ք Ադրբեջանի ԱԳՆ հայտարարության։ Ու այս մարդիկ եթե մնան, իրանք հանելու են, ժողովուրդ ջան։ Իրանք հանելու են։ Լավ, թեմայից չշեղվենք շատ։ Հույս կա, որ այս վիճակը կարող է շտկվել, ես լավատեսորեն եմ տրամադրված, եւ մենք այդ աշխատանքը տանելու ենք, համախմբելու ենք բոլոր ուժերին եւ կարողանալու ենք համախմբված ընտրությունների միջոցով խաղաղ, հանգիստ, հանդարտ այս իշխանությանը փոխել։ Լավ մնացեք, տարածեք այս տեսանյութը, ձեր կարծիքը գրեք Արևմտյան Ադրբեջանի, Ղարաբաղի ժողովրդի իրավունքների, չգիտեմ, այս քննարկված հարցերի վերաբերյալ եւ կիսվեք տեսանյութով, բազմապատկեք, որ բոլորը դիտեն։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։